բարակապակցությունը, որի համար հիմա օրինակ կալանավորվել են տղաները։ Դուք ինչ եք կարծում այդ տեսանյութի ինչի մասին էր, ովքեր էին այդտեղ խոսում ու եւ ինչ էին ասում ըստ էության։ Գիտեք, նայեցի, բայց շատ արագ եմ նայել, երեքին հիշեցի Տրամպի որակումները Բայդենին, հիշեցի Բայդենի որակումները Պուտինին եւ մեկն էլ էր, բայց չեմ հիշում, Հարիսոն Ֆորդը։ Այսինքն դա այն խոսույթն է, որը որ իրական ժողովրդավարություններում, որոնց վրա որ անընդհատ հղում են կատարում ներկայիս ռեժիմի ներկայացուցիչները, այդ իրավիճակն է, եւ դա քաղաքական դիսկուրսում իրենց մոտ հաստորեն ընդունված բառակազմ, այսինքն իրենցից որևէ մեկը անշուշտ որևէ քրեական պատասխանատվության չի ենթարկվի այն ամենի համար, ինչի համար մենք այսօր բոլորս հավաքվել ենք, ինչպես որ ասում են, հա։ Դե գիտեք, սա այդ երկակի ստանդարտների, այդ երես պաշտությունը նորություն չի մեզ համար այս վարկածը, որևէ ժողովրդավարության, խոսքի ազատության, մամուլի եւ այլն մասին իրականության մեջ նույնիսկ խոսելն է ամոթ, ես էլ չեմ ասում ինչ-որ քննարկել դա կամ վերլուծել դա, ուղղակի անիմաստ է, եւ այստեղ շատ հետաքրքիր են բոլորային միջազգային կառույցները, որոնք որ զբաղված են այդ ամենի մոնիտորինգով եւ ժամանակին ռեպորտներ էին գրում, պատրաստում, կհիշեք բազմաթիվ եւ բազմաթիսի կազմակերպություններ, լրատվամիջոցների իրավունքներ պաշտպանող, որոնք որ տասնյակներ եւ բազմաթիվ գրանտային ծրագրեր էին իրականացնում, միջոցառումներ էին անում, հայտարարություններ տարածում ամեն առիթով, երբ որևէ մեկը թարս էր նայում նույնիսկ որևէ լրագրողի կամ լրատվամիջոցի ներկայացի համար, այսօր ողջ օրվա ընթացքում նրանք բոլորը, ովքեր տասնյակ տարիների ընթացքում չափազանց ակտիվ եւ լուրջ եւ մեծ բյուջեներով աշխատում էին, այսօր լուր են, լուր են, չկա որևէ բան, բացի այն կառույցներից, որոնք որ անընդհատ են դաշտում, անընդհատ են աշխատում, հա, ես նկատում եմ մեր ազգային լրատվական կազմակերպությունները, մեր ազգային քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները եւ այլն, այսինքն մնացած բոլորը անհետացել են ինչ այս ռեժիմի իշխանության, իրենք այլևս չկան։ Ինձ հետաքրքիր էր նաև հետևել մարդու իրավունքների պաշտպանի այսպես կոչված արագ արձագանքման խմբի գործողությունները ինչով ավարտվեցին, ես այդպես էլ չհասկացա, որովհետև կարծացի, որ արագ արձագանքման խումբ է մեկնել պարզելու հանգամանքները, ձերբակալության Սամսոնյան Արեգի մասին էր խոսքը, բայց այդ ի՞նչ տեսակ արագ արձագանքում է, որ 23.00-ին էր կամ ավել է ժամ այս պահին, և արդեն համարյա ինչքան 12 ժամ ժամանակի անցել, կամ 10-ից ավել, դա հենց արագ արձագանքում ես ճիշտ ասած կյանքում չեմ տեսել։ Պարոն Սաղաթելյան, կարող է էստոնական արագ արձագանքման խումբը։ Գիտեք, նույնիսկ էստոնականի պարագայում է դա չափազանցություն, որովհետև գոնե մի ասեք էլ կամ անունը ուրիշ ձև դրեք, կամ ասեք մենք կփորձենք հասկանանք, եթե մի բան հասկանանք, բոլորի կտեղեկացնենք, այսպիսի անպագորգոր անվանումներ, արագ արձագանքներ չկա որևէ հազարանքում, ամեն դեպքում ոչինչ, մենք ժամանակ ունենք, լինի նիստը, արդեն սկսվել է կարծում եմ, ունենանք այս նիստից արդյունք և կհասկանանք ըստ այդ արդյունքի այդ շղթան խայտառակության շարունակում է, թե չի շարունակում, և անպայման ունենանք գնալը։ Բայց չէ՞ որ շատ վելուզաբաններ ասում են, որ Նիկոլ Փաշինյանը դիտավորյալ է այդ խայտառակության շղթայի մեջ ներգրավում ավելի ու ավելի շատ մարդ, որպեսզի տարալուծի սեփական պատասխանատվությունը և ներքաշի շատ մարդկանց, և այդ ձևով հնարավոր լինի օրինակ խուսափել պատասխանատվությունից։ Գիտեք, չգիտեմ, բայց արդեն իսկ շատ մարդ է ներքաշված այս խայտառակության մեջ, այսինքն իրավապահ համակարգին ես ամաչում եմ անկեղծ ասում, ես այսօր զրուցում էի այդ սպայակազմի հետ, սպայի հետ, որը որ գլխավորում է խումբը, որը եկել էր ձերբակալելու, ես ինձ շատ անհարմար էր, ես ինձ անհարմար զգում, որ ես ըստ էության սպայի հետ եմ խոսում, ով երդում է տվել ժողովրդին ծառայելու և իր երկրին, բայց ծառայում է իշխանություններին, որոնց գործողությունները որևէ առնչություն չունեն այս դրսևորումներում, ոչ երկրին, ոչ ժողովրդի շահերի հետ, այսինքն
problematic e. Այո, ներքաշվում են, այո, ավաղ մենք բազմիցս ակնհատեսնենք եղե ինչպես են ներքաշել հատուկ ծառայություններին, իրենց քաղաքական ինչ-որ աշվեհարդարները ունենալու համար, իրավապահ համակարգը, քնչականը, ոստիկանությունը, չգիտեմ, դատախազությունը եւ այլն, դատարանները տեսել ենք նաև, բայց ի պատիվ դատական իշխանությանը այնուամենայնիվ իմ ամեն դեպքում դիտարկումներով եւ հիշողությամբ դատական համակարգը երբեմն ի վիճակի է եղել պաշտպանելու իր ինքնագույնությունը, որոշումների կայացման սուվերենությունը եւ այստեղ այնքան էլ անհույս էր վիճակը, ինչպես որ օրինակ մի շարք այլ համակարգերում, ինչպիսին է հիմա այդ վիճակը, պատշաճառի թե դա հասկանալու կարծում եմ, եւ մենք դա շուտով կհասկանանք եւ անշուշ կտանք բոլոր դեպքերում։ Պարոն Սաղաթելյան, շղթայական կապ տեսնում եք հենց այսօր այդ մասկի շոուն կազմակերպելու, երբ Տավուշում, հա, իրավիճակը լարվում է։ Դե գիտեք, տրամաբանությունը ասում է, որ իրադարձությունների հաջորդականությունը չի պարտադրում պատճառահետևանքային կապ իրենց մեջ, բայց այնուամենայնիվ այն, որ վիճակը լավը չէ եւ նման նոր օրակարգեր մեջ վերելով անշուշտ կարա նպատակ հետապնդի դաշտը պառակտելու, ուշադրություն շեղելու, հազար ու մի, չգիտեմ, ռեսուրս քաշելու դեպի այս տեսակ հարցեր, ոչ թե երկրի առջևոր հասական հարցերը, կարծում եմ ձեր հարցադրման մեջ տրամաբանություն կա։ Դա այդպես է, թե ոչ, ավաղ հարցի հասցեատերերը մենք չենք եւ այս պահի դրությամբ գործիքակազմ այդ պատասխանը հստակ ստանալու մենք առայժմ չունենք, բայց ես չեմ կասկածում, որ մենք այդ պատասխանների, մեր ողջ հարցերի պատասխանների հնարավորությունը մի օր ունենալու ենք։